բան են էլ զանգել քանին կանանց վերոնք որ մաշինա ունին։ Մենք որ նոր էինք սկսում, դա շատ անսովոր էր, թե ոնց թե կինը, ասենք ինչ որ չգիտեմ միջադեպ է կամ ինչ որ վթարա չէ, միանգամից տղամարդիկ են հավաքվում, դա ջավախքում ընդունված չի, որ կինը գնա կանգնի նայի թե ինչ է կատարվում, տղամարդիկ հավաքվում են ու ասենք ինչ որ կին ֆոտոապարատով գնում է նկարում է, հարցնում է, խոսում է այդ տղամարդկանց հետ, սկզբից դա մի քիչ տարօրինակ էր թվում բոլորին, մեզ էլ նույնիսկ, բայց հետո մարդիկ սովորեցին, մարդիկ հասկացան, որ լրատվամիջոցը դա ինչ որ մի տար է, որը պետք է այսօրվա մեր հասարակության համար, մարդիկ բոլորը հասկացան ու արդեն իրանք մեզ ընկալում են ոչ թե որպես կին, այլ որպես լրագրող, դրան մենք հասանք, ճիշտ է դժվարությամբ, դեռ մնում են խնդիրները, օրինակ մենք որ գրեցինք կազինոների մասին նյութը, ճիշտն ասած, այդ բարիերը չկարողացանք հաղթահարենք, որպեսզի մենք ինքներս մտնեինք կազինո։ Մենք ինքներս չկարողացանք ջարդեինք այդ ստերեոտիպը ու գտանք տղա լրագրող, ով համաձայնեց, ասենք, այդ մի անգամը մեզ հետ համագործակցեր, ուղղակի ինքը գործը արեց հենց կազինոյի միջում, ինքը այնտեղ գնաց ու այն ինֆորմացիան, որը մեզ պետք էր հենց միջից, ինքը բերեց։ Այսինքն կին լրագրողը չմտավ կազինո։ Ու դեռ կան որոշ ինչ որ այդպես տեղեր, որտեղ մենք չենք մտնում, բայց հետսետե այդ տեղերը քչանում են։ Լավ է, լավ։ Всё. Ահա, դա վերջում է։ Ահա ապին։ 2014 թվականի փետրվարին Հարավային դարպասի հայկական մասը փակվեց, մեր խմբագրությունը, հայկական խմբագրությունը փակվեց, մենք այս թիմով որոշեցինք, մտածեցինք, որ ասենք թողնել ջավախքը առանց լրատվամիջոցի, ախալքալակը, չի լինի, չի կարելի այդպես, որովհետև շատերը հենց այդ ինֆորմացիոն վակուումը օգտագործում էին եւ կարային օգտագործեին ի օգուտ ինչ որ քաղաքական շահերի, բայց ոչ ի օգուտ ջավախքի։ Ճիշտ է, այն ժամանակ շատ դժվար էր, բոլորը ասում էին, որ մեջք չունեք, ծանոթություն չունեք, էլի չի լինի, չի ստացվի, որպեսզի տենց գործ սկսես, ինչ որ բան է պետք, ծանոթություններ է պետք, կոնտակտներ է պետք, բայց դե մենք չենք հուսահատվում, տալիս էինք այդ բաները, զայավկաները, մի քանի մեժում ստացել ենք, բայց կար չեխական կազմակերպություն Նեսեհնուտի, ինքը առաջինը մեզ ասեց հա, այսինքն ինչ որ փոքր ֆինանսավորում էր, 1800 եվրո էր, ինչ էր, բայց ուղղակի այն միտքն էր կարևոր, որ ինչ որ մեկը հավատաց, որ մենք կարող ենք ու սկսեց մեզ հետ աշխատել։ Դրանից հետո մեզ ֆինանսավորեց NED-ը, ամերիկյան ազգային ժողովրդավարության հիմնադրամը ու հենց տեղից սկսվեց 2014 թվականի հոկտեմբերից արդեն J-News-ը ջավախքի լրատվական կենտրոնը բացված էր ու մենք սկսեցինք աշխատել։ Փակ են, չեն խոսում, լրագրողների հետ մի քիչ շփվելու էթիկա բնագիչների մեջ չկա դեռ, այնպես ինչպես մեծ քաղաքներում են, խուսափում են տեսախցիկի մոտ խոսելուց, խուսափում են ձայնագրվելուց, ֆոտոյից, հատկապես կանայք, ահա որ դժվար է։ Տարի առաջ է։ Իմս 24 տարի առաջ։ Լավ, կոնես ապիսով առանց նկարի։ Մի քանի տարի առաջ դա շատ անսովոր էր, եթե գնում էինք ռեստորան, 2, 3, 4 կանայք ուղղակի գնացել են, նստել են, հաց են ուտում, դա անսովոր է, բայց հիմա արդեն դա հաղթահարել ենք։ Մենք որ գնում ենք, ասենք մեր ընդմիջման ժամանակ գնում ենք հաց ուտելու, այնտեղ բոլորը տղամարդիկ են ռեստորանում ու մենք ենք, բայց մենք վատ չենք զգում։ Ու արդեն տղամարդիկ էլ սովորել են այդ մտքին, որ դա նորմալ է։ Ինչա կվերաբերենք կին վարորդներու քաղաքը մաշինա ու տեսնում որ աղջիկ է ռուլի, հաստատ սա տղամարդիկ կսեն, հա, զգուշացի։ Сколько лет Узарулю? Узарулю очень
միշտ մտածում ենք հետևանքների կամ արդյունքների մասին, երբ որ պլանավորում ենք նյութեր, այսինքն ինչ որ լուրջ նյութեր, միշտ այդ նյութերը պլանավորելուց կա էթիկայի գործոնը, այսինքն մենք որոշում ենք դա էթիկայի սահմաններում է թե չէ, մեկ-մեկ լինում են ինչ որ երկմտանքներ, այսինքն պետք է դա գրել թե ոչ, մենք այդ երկմտանքների ժամանակ դիմում ենք նաև պրոֆեսիոնալներին, որպեսզի հասկանանք թե ինչպես գործենք, այսինքն մենք փորձում ենք նաև պրոֆեսիոնալ աճ ունենանք։ Դեռ լուրջ խնդիրներ չենք ունեցել մենք, այսինքն եղել է ինչ որ ճնշման փորձեր, բայց դա եղել են ոչ շատ լուրջ ճնշման փորձեր, ինչ որ սոցցանցերով կամ անձնական զանգերով այդ կարգի ճնշումներ փորձել են անել, բայց դա մեր վրա արդեն չի ազդում, մենք այսինքն արդեն սկսնակ չենք, որպեսզի վախենանք նման բաներից։ Շատ թեմաներ չկա, որից մենք զգուշանում ենք։ Ուղղակի այն թեմաները, որը կարող են լինել ի վնաս հայ-վրացական հարաբերությունների, ի վնաս Ջավախք-Վրաստան հարաբերությունների, այդ թեմաներին շատ զգուշությամբ ենք վերաբերվում։ Օրինակ, վիճարկելի եկեղեցիների հարցը, որը որ ասենք Հայաստանի եւ Վրաստանի մեջ կռվախնձորեն։ Այդ թեմային օրինակ մենք փորձում ենք մոտենալ շատ զգույշ, այսինքն լինելով հայ եւ ապրելով Վրաստանում, մենք փորձում ենք այնպես անել, որպեսզի այդ թեմայի մեջ մենք ոչ մի հստակ կարծիք ինչ որ չարտահայտենք, ոչ հայկական կողմից, ոչ վրացական, այսինքն եթե ինֆորմացիոն նախադեպ կա ու ինչ որ մի բան կատարվում է այդ հարցի շուրջ, մենք ուղղակի լուսաբանում ենք առանց ինչ որ հստակ մեկնաբանությունների։ Բայց լավ է։ Աշկել ինչ լավ։ Հələ պրոֆեսիոնալ Բայց դիխանչալոր հերուկներ կորդը։ Ապրելով այստեղ Ջավախքում, լինելով ավանդական հասարակություն, իհարկե շատ դժվար է համատեղել որոշ բաներ։ Օրինակ լրագրությունը եւ ընտանիքը մեր խմբի 4 անդամները չեն կարողանում համատեղել, այսինքն իրանք դեռ չեն կազմել իրենց ընտանիքները, խորանալով հենց լրագրության մեջ։ Սակայն լավ է, որ մենք ունենք մի լավ օրինակ, այսինքն ընտանիքի եւ լրագրության համատեղում, որով կարող ենք ցույց տալ, որ դա հնարավոր է։ Ահա, դու իմը սարք, հա։